կապի այլ միջոցներ չկա, որ հասկանանք ներսում մարդիկ կան, թե չկան։ Փորձում են կապ հաստատել, բայց այս պահի դրությամբ հնարավոր չէ։ Շատ լավ։ Արագ, արագ։ Ահա դուք տեսնում եք, որ Պարոն Խուդինյան, պարոն Խուդինյան, ինչ է կատարվում այս պահին այստեղ։ Ահազանգ ունենք, որ ընտրակաշառք է բաժանվում, Ահա։ մնացածը լրացուցիչ կտեղեկացնեմ։ Իսկ փաստաբանին ինչու չի թույլատրվում ներս մտնել։ Էգ, մնացածը հետո կասեմ։ Եվ քանի հոգի էին, պարոն Խուդինյան, ներսում գտնվում, ներեցեք։ 3 հոգի։ Ձերբակալված է արդեն կարգավիճակները։ Դե տեսեք, մենք փաստաթղթով չենք տեսել, մենք ահազանգ ստացանք, որ 18 դպրոցի հարևանությամբ գտնվող տանը կամ շտաբում կամ գրասենյակում ոստիկանները եկել են եւ քաղաքացիները մեզ տեղեկացրել են, որ իրենց իրավաբանական օգնություն ցույց տանք։ Մենք արագ մոտեցել ենք, դուռը փակ եղել, թույլ չեն տվել, որպեսզի մենք կարողանանք այդ անձանց հասկանանք ինչ է խնդիրը իրավա, եւ արդեն իսկ տեսանք, որ 3 անձի ձերբակալելու պրոցեսը սկսել, նստեցրեցին մեքենաները եւ տարան մեզ համար անհայտ ուղղությամբ։ Ուղղակի տեսանք, որ Երևանի վարչության ոստիկաններն էին մեր վարչության ոստիկանների հետ միասին։ Հավանաբար Երևան, ուժի ներկայացուցիչ էին։ Հավանաբար ուժեղ Հայաստանի հետ են կապված, բայց թե ինչու համար են տարել, պարզ չէ այս պահի դրությամբ։